Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները տևական օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվողի թաքնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ստացան։ Մանրակրկիտ մշակվեց գործողությունների հաջորդականությունը, որոնց հաջող իրականացման արդյունքում փետրվարի 2-ին կեսգիշերին մոտ մայրաքաղաքի Արգիշտիի փողոցի շենքերից մեկում հայտնաբերվեց ու ձերբակալվեց 29-ամյա երիտասարդ։ Նա հետախուզվում էր քրեական օրենսգրքով նախատեսված մի քանի հանցավոր արարք կատարելու մեղադրանքով, այդ թվում սպանության։ Հիշեցնենք, որ 2019 թվականի օգոստոսի 25-ին կրակոցներ էին հնչել Շենգավիթի Եղիշե Թադևոսյան փողոցում։ Զինված միջադեպի հետևանքով երկու տղամարդ տեղափոխվել էին Էրեբունի բժշկական կենտրոն։ Նրանցից 43-ամյա Համբարձում Առաքելյանը մահացել էր։ Դեպքի վայր մեկնած իրավապահները հայտնաբերել էին առնանման հետքեր, պարկուճներ, փամփուշտներ, հրազդեն և այլն։ Կրակոցներից վնասվել էր հարևանությամբ գտնվող բնակարաններից մեկի պատուհանը։ 29-ամյա երիտասարդը հայտնաբերվելուց հետո տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։